Խաղություն աստղաժահոր։ Խաղություն ձեզ։ Ես կպատասխանենք հարցի, շատ հետաքրքիր։ Հարցը այսպեսին է. դուք շնորհքով եք փրկված։ Հռոմեացիս 3-րդ գլուխ 24 խոսք։ Ու համեմատություն արել, երևի Մատթեոս 18-րդ գլուխ 23 խոսքից մինչև 27-րդ խոսքը։ Այսինքն հարցը էլի, այսինքն դե Հռոմեացիս 3-րդ գլուխ 24 խոսքում շնորհքով, այտենց է գրված, շնորհքով փրկված եք։ Իսկ Մատթեոսում շնորհ, ինքը տարբերությունն է ուզում իմանա, ինչու այնտեղ շնորհքով, այստեղ շնորհով, Աստված շատ շնորհն ու շնորհքը տարբեր է, չէ՞։ Շնորհքը սենց շնորհք, որ ասում ես մարդիկ լավ շնորհք ունի։ Շնորհքը ձեռք ես բերեմ, իսկ շնորհը շնորհել։ Ես կարդամ հեսա այդ Մատթեոս ու Հռոմեացիների մեջ է, որ համարը գրել է այսինքն մեկի մյուսով։ Ես ուղղակի ուզում եմ մենք իմանանք շնորհք հասկացողությունը ինչ է նշանակում։ Շնորհել, շնորհք։ Աստծո շնորհքը ու Աստծո շնորհը։ Այս տարբերությունն է, էլի հիմա խոսանք այդ մասին։ Այս թեման մենք քննել ենք եղբայրերով, այդ Zoom-ով որ խոսում ենք եղբայրերով մի որոշ ժամանակ առաջ, կոնկրետ չեմ հիշում երբ, մի խոսքով բայց քննել ենք այդ մասին, մանրամասն ու շատ երկար։ Շնորհ, ինչ է նշանակում։ Սրանք կարծես թե երկուսն էլ նույնն է։ Հոգևոր իմաստով, իսկ մարմնավոր իմաստով նույնը չի։ Մարմնավոր իմաստով շնորհքը նորից եմ կրկնում, լավ նկարելու շնորհք ունի, էսի ձեռի շնորհք ունի, լավ էսի ձեռագործության, ասեղնագործության շնորհք ունի, դա շնորհք է։ Ինքը այդ շնորհքը ձեռք է բերել տարիների ընթացքում իր աշխատանքի, ջանքի շնորհիվ։ Իսկ շնորհելը, շնորհել։ Հասկանում եք, փող եմ, մեկը ինձի փողա պարկ, կամ ասենք մեկը պետք է բերդ նստի իր հանցագործության համար, Աստված շնորհում է։ Չի թողում որ բերդ նստի։ Շնորհում է, ձրի տալիս է, հասկանում ես, դու ջանք չես անում որ ձեռք բերես էդի։ Ես կկարդամ հեսա փողի առակը ստեղ գրված է, որ Աստված շնորհում է պարքը։ Պարք էիր, բայց չես տալի այդ պարքը, շնորհում է Աստված։ Իսկ շնորհքը հայկական լեզվով ասած ջնջել։ Հա, Նիսայի դες ջնջում Աստված, շնորհում Աստված։ Դա վլը կարդամ, տեսեք, Հռոմեացիների 3:24-ը։ 3:24 Ձրի են արդարանում նրա շնորհքովը, այն փրկության ձեռով, որ Հիսուս Քրիստոսումն է։ Ձրի են արդարանում նրա շնորհքովը։ Տեսեք, նրա շնորհքը նորից եմ ասում, մենք չենք կարող աստվածային շնորհքը ունենանք, որ իր շնորհքով էլ արդարանանք ծրի։ Աստված պետքա շնորհի այդ շնորհքը մեզի։ Աստված պետքա տա այդ շնորհքը մեզի, որ մենք այդ շնորհքով փրկվենք։ Տես, ասում է իր շնորհքովն եք փրկված։ Աստծո շնորհքը ո՞րն է։ Հեզություն, խոնարհություն, համբերություն, երկարամտություն, սեր։ Հա, սեր։ Էսի Աստծո շնորհքն է, դրանով ենք մենք փրկված։ Բայց պիտի էդի Աստված մեզի շնորհի։ Մենք օրենքը չենք կատարի։ Չենք կարա կատարենք, ոչ թե չենք կատարի, չենք կարա կատարենք։ Ոչ մեկ չի կարա կատարի օրենքը, դրա համար Աստված շնորհում է։ Տեսեք, գլե կարդամ Մատթեոս 18:23-ը Սրա համար երկնքի արքայությունը նմանվեցավ մի թագավոր մարդի, որ ուզեց իր ծառաների հետ հաշիվ տեսնել, եւ երբ որ սկսեց հաշիվը տեսնել, նրան մոտ մեկը բերվեցավ 10,000 քանքար պարտական։ 10,000 քանքարը մեծ փող է։ Բայց որովհետև չուներ վճարելու, նրա տերը հրամայեց, որ նա եւ նրա կինը եւ նրա որդիները եւ ամեն ինչ որ ուներ, ծախվի եւ պարտքը վճարվի։ Եվ ծառան էլ երեսի վրա ընկնելով երկրպագում էր նրա եւ ասում. Տեր, համբերի ինձ, եւ բոլորը կհատուցանեմ քեզ։ Տերն էլ գտած այն ծառայի վրա նրան արձակեց եւ պարտքն էլ շնորհեց նրա։ Նիսայի տետարեմի չի ջնջեց կասացի պես։ Շնորհեց։ Ինքը չէր կարա այդ պարտքը տալ, բայց շնորհեց։ Ինչ ասա նշանակում։ Մենք չենք կարող ներենք մեր քրոջը, մեր եղբորը։ Երբեմն ներում ենք, երբեմն չենք ներում, երբեմն դրսով ներում ենք, սրտով չենք ներում, չենք կարող անենք։ Տերն է շնորհը,
Հենց Տերը շնորհեց այդ պարգևը տվեց մեզ, արդեն մենք ունենում ենք շնորհք։ Շնորհք։ Տիրոջ շնորհով ձեռք ենք բերում Քրիստոսի շնորհքը ու փրկվում ենք Քրիստոսի ձեռքով։ Ամեն։ Շնորհք, այսինքն, չէ, հարց տվող, սիրելի հարց տվող, դուք գրեք այսինքն։ Ուզում եմ տարբերությունն իմանալ։ Հա, տարբերությունը։ Մենք այսօր ապրում ենք երկրի վրա։ Մեզ տրված ժամանակահատվածում ում ինչքան, քանի տարի կապրի։ Այդ ընթացքում մենք հավատալով, ընդունելով Աստծուն, մենք չենք կարող Աստծո պատվիրանները պահենք ու կատարենք։ Իրականում արեք գլուխ չքովանք, ոչ մեկ գլուխ չքովա, թե ես եկերա Քրիստոսի մեջ, արդեն ես փրկված եմ, արդեն հասած եմ, եկելա, փրկված ես, բայց Տիրոջ շնորհով Տիրոջ շնորհքը չունես, երբեմն վիճում ես, երբեմն կռվում ես, երբեմն ստասում ասուտ ես ասում։ Հասկանում ես, էդի փրկություն չի, բայց Տերը շնորհում է որպես փրկություն տա քեզի։ Շնորհում է քեզի։ Ներում է քեզի։ Տալիս է քեզ ծրի, հետ չանեմ քո այդ գործածները։ Ինչի շնորհիվ։ Քո ներսի սրտի ընդունելության շնորհիվ։ Չէ՞ որ Տերը մեր ներսն է եւ մեր ներսը քննում է։ Մեզանից լավ գիտի մեր ներսը։ Դավիթն ասում է. «Տեր, քննա իմ ներսը, տես որ ես մաքուր եմ»։ Սաղմոսների մեջ ասում։ Իրականում Աստված քննեց ու տեսավ որ Դավիթը մաքուր է։ Դրա համար Դավիթին շատ էր գովում։ Դավիթը սիրելին էր։ Այսօր մենք Աստծո սիրելիներ ենք, Դավիթ ենք։ Ու համարձակ ասենք. «Տեր, քննա մեր ներսը, տես որ մենք մաքուր ենք»։ Այն որ ես այս չարությունը արեցի, ես չէի ուզում անել, իմ ներսը քննատես որ մաքուր էր, դա ինձանից չէ։ Ու Տերը շնորհում է արդեն։ Շնորհ տալով շնորհում է։ Հասկանում եք, շնորհ տարբերություն է, ինձ թվում է հաստվողը ուզում է իմանալ, որ նա շնորհը, որ նա շնորհքը։ Ես չեմ կարա երբեք նկարչություն կամ ասենք ֆուտբոլ, կամ ասենք շինարարություն, ինչ որ կենթանաբանություն, հողագործություն չեմ կարա սովորեմ, մինչև չսովորացնեն ինձի։ Հասկանում եք, մինչև հողագործը չասի, այս տերևը որ դեղնել է, այս բուժանյութը պետք է սրսկես, որ բուժվի, որ բույսը փրկվի, որ պտուղ տա քեզի։ Մինչև ես չսովորեմ, չլսեմ, չհասկացնեն ինձ, ես չեմ կարա դա անեմ։ Հասկանում եք, որովհետև տարիների ընթացքում, դարերի ընթացքում այդ պրակտիկան հավաքվել է։ Նորից եմ կրկնում, թե շինարարության, թե այգեգործության, թե կենթանաբանության, մարդիկ իմաստությունից իմաստություն են ավելացրել։ Ես չեմ կարա այդհամ 1000 տարի հետ սովորեմ, նոր գամ տենամ այդ բույսը, որ այդ դեղը պետք է այդ բույսին օգուտ տա։ Այլ այդ բոլորը արված է։ Ուղղակի ես չգիտեմ, ինձ պետք է այդ բոլորը ասեմ, որ ես դա անեմ։ Հիմի նույն իրավիճակը ես չեմ կարա մեղք չգործեմ, մինչև չշնորհվի ինձ էդի։ Մինչև Քրիստոսը ուժ չտա ինձի։ Քրիստոսի ուժով ես պետքա, շնորհով պետքա ես չգործեմ այդ մեղքը։ Այլապես չեմ կարա ու կմնամ մեղքի մեջ։ Առաջ եթե։ Ասում շնորհքով եք փրկված, դե շնորհով չի ասում այդ, թեև շնորհով ենք, մենք շնորհ ձեռք բերեմ, նորից եմ ասում, դրա համար այդ շնորհքով ենք փրկված։ Աստծո տված շնորհով ձեռք ենք բերում շնորհ։ Շնորհքը։ Ու այդ շնորհքը որն է հեզություն, համեստություն, խոնարհություն, սիրո պտուղները բոլոր։ Դա ձեռք ենք բերում ու դրանով մենք փրկված ենք։ Մարդիկ ասում են, ես էդի կարամ խախտեմ, կարամ չանեմ դրանք, մեկը մարմնի մեջ եմ, բայց Աստված մահացել է իմ համար, ես կփրկվեմ։ Սենց հասկացություններ են կա։ Սա սխալ հասկացություն է, սիրելի քուրիզ եւ եղբայրս։ Դու Դավիթը ահավոր մեղք գործեց, զորապետ Ուրիային ուղարկեց պատերազմի ճակատ, մարդ ուղարկեց, ասես թողեք մենակ թող սպանեն թշնամիները։ Պատկերացնում եք ինչ ահավոր չարություն արեց Դավիթը։ Ու կնոջը ու տիրացավ, ասենք Ուրիայի կնոջը։ Ինչա պատուհանից տեսել էր դուրն եկել է։ Հասկանում եք, ահավոր մեղքեր գործեց, բայց Աստված իր սիրտը տենալով, որ Դավիթը տգիտորեն արեց, Դավիթը չհասկանալով արեց, բայց երբ որ հասկացավ, դա սխալ է։ Ու այդ սխալ գործողը ինքն է, ինքը զղջաց, Աստված էլ տեսավ իր սիրտը, որ իրոք ինքը մաքուր է։ Ինքը արեց, մենք շատ ժամանակ սխալներ ենք անում բնազդով, սխալներ ենք անում մարդկային ադամական ներշնչանքով։ Անցած անգամ մենք խոսում ենք Մելանի հետ, հնարավոր է որ ասեղով խփեն սես ձեռի, դու ձեռդ սես չանես։
Դու չես ուզում քաշես, բժիշկն ասում է պայի ուղիղ, մի քաշի քեզ։ Բայց անկախ քեզանից այդ քո բնազնա մարդկային sense անեմ։ Որ ծակնեն քաշվում է, չէ՞, sense անկախ քո Ուզելով այդ հա, ուզել կամ չուզելով։ Նույնը տենց է, անկախ քո ուզել չուզելուց ընկնում ես դու մեղքի մեջ։ Մարմինդ գցում է քեզ մեղքի մեջ, բայց Տիրոջ շնորհը քեզ ազատում է դրանից։ Երբ որ Տիրոջ շնորհը ներում է քեզ, դու Տիրոջ շնորհքն ես ունենում արդեն։ Ու այդ շնորհքով էլ փրկված ես ելնում։ Բայց որ Տիրոջ շնորհքը չունենաս, ասես չէ, ես էս կանեմ, մենք անեմ, մեգա Տերը փրկել է ինձի, ուրեմն քո սիրտը ուղիղ չի Տիրոջ առաջ։ Ուրեմն դու սրտով սիրում ես մեղքը։ Սենց է դուրս գալ, էլի։ Մի խոսքով սիրելի հաստվող շնորհք։ Սա է, հա, սա է որ Տիրոջ Աստվածաշատարն մոտեցավ ավարտին մեր հավատում Աստվածաշատարն ձեզ գրեք ուղեք ձեր հարցերը Տեր օրհնի ձեզ Աստված ձեր